Norin surpozuchun der der aramarachin gatoy gos aisor aravodyan veharani mech entunets Lernaye Garapay Hanrabedutyan varchabed Arayi Karutyunyane Hantibumin nerga gtnvetsan varchabedin engerakts'o badviragutyuna inchpes nayev Artsakh fondi nergayatsutsichnera Veaparayrabede voghchunets Garapayi varchabedin aitselutyuna sheshtelov Artsakhi dndesagan hzoratsman ashghadanknerun yev dzrakirneru mech spirkayayutyan teragadarutyuna Irgarkhin varchabed Harutyunyan knahadankov ardaed Vețav, Garapayi hezoratsman ashghadanknerum mech, medzidan ngiri geogatoyegosutyan gorzon teragadarutyan masin. Aba Harutyunyan yev iren engeraktso badviragutyuna aitseletsin Nipanani mech Hayastani tespanadun, ur hantibum unetsan tespan Ashot Kocharyani het. Tespan Kocharyan voghchunets Artsakhi varchabede yev partsr knahadets Artsakhi dndesagan parelavman nvastogh ashghadanknere. Varchabed Harutyunyan tespan Kocharyani nergayetsuts Lipanan aitselutyan himnagan nvadagը tsanotanal hay Zararnerul, Ivanot Snergaetzel, Artsakh Fondi, Artsakh Garavarchan, Miasnagan, Chankerun, Shnoriv, Iraganatsvor, Arizrakrin, Hedabentats, Garevor, Nabadaknera, Artsakh Imech, Dendesagan, Paregarkum, Nergadarelu, Arumov. Antibumeniet, Kotivi, Airenle, Radvucian, Pajan, Munkitahtagit, Sahadu, Kartaz, Ruiz, Munetsav, Agrofondi, Donoren, Vahram, Bada, Sarianiet, Vor Nergaetsuts, Artsakh Izarkatsman, Hamar, Iraganatsvor, Zarakirnera. Այսօր աշխարհում ստեղծված իրավիճակը բարենային շուկայում թելադրում է մեր հողային եւ ջրային ռեսուրսների ավելի արդյունավետ օգտագործումը։ Դա նաեւ եւ առաջ անհրաժեշտ է այն առումով, որ մենք շեշտադրումը դրել ենք գյուղատնտեսության անասնապահության ճյուղի զարգացման վրա եւ մեր հերանակարային ծրագրերում կա յուրաքանչյուր շրջանում օրինակելի անասնապահական համալիրների կառուցումը։ Մենք նաև առիթ ունեցանք այս վերջին երկու օր այստեղ գտնվելով այցելել տարբեր անասնապահական համալիրներ, որոնք գործում են Լիբանանում, Բեքայի դաշտում, տեսնել այն մոդելը, որը նաև մենք նախընտրել ենք զարգացման, և փաստորեն այստեղ մենք մեր աչքերով տեսանք այն, ինչի մասին մտածում էինք։ Մենք նաև կառաջարկենք մեր գործընկերներին մասնակցելու այդ ծրագրերի իրականացմանը, թե ներդրումներ իրականացնելով, թե համատեղ ձեռնարկություններ ստեղծելով։ Իսկ Արցախի ՀՅ Կենտրոնական Կոմիտեի ներկայացուցիչ Դավիթ Իշխանյան ընդգծեց, որ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության գացությունը բավական բարելավված է եւ Արցախի pedagogan գարույցը նվաստավոր պայմաններ կստեղծի Արցախի ղարքավիճակին առավել ամրապնդման համար։ Այսօրվա գացությունը բավականին բարվոք է եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունի բոլոր ժողովրդավարական ատրիբուտներով, հաստատուն քայլերով փորձում է առաջ շարժվել եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունում գործող քաղաքական կառույցը, պետական կառույցը նպաստավոր պայմաններ են ստեղծել եւ ստեղծում մեր ժողովրդի համար Լեռնային Ղարաբաղի Հանրապետության նոր ավելի մեծ կարգավիճակ տալու։ Ես նկատի ունեմ Արցախի Հանրապետության միջազգայինորեն ճանաչման համար հիմքերի առկայությունը։ Մենք ունենք բավարար հիմքեր մեր հանրապետությունը միջազգային հանրությանը ճանաչելի դարձնելու եւ այդ ուղղությամբ լուրջ ջանքեր գործադրելու։ Իշխանյան, խոսելով Ադրբեջանի գոմե գադարվող սահմանային հերթական խախտումներու մասին, ասավ. Ոչ միայն արցախցիներ, այլ ոչ հայ ժողովուրդը կարծում եմ պետք է ունենա որոշակի մտահոգություն, բայց այս մտահոգությունները թերևս կարելի է փարատել նրանով, որ մենք ինքնավստահ ենք մեր ուժերի մեջ, թե ռազմական, թե միասնական կազմակերպված ուժի առումով, եւ Ադրբեջանի ռազմատենչ հայտարարություններին կարծում եմ նաեւ լիարժեք պատասխան են տվել եւ պատասխան են տալիս Արցախի բարձրագույն իշխանությունները, ներկայացնել նաեւ այն թեզը, որ մենք պատրաստական ենք Ադրբեջանի ռազմական գործողությունից ոչ միայն պաշտպանվելու, այլ նաև հակահարված տալու եւ ռազմական գործողությունները փոխադրելու հակառակորդի տարածք։ Միանշանակ Ադրբեջանը փորձում է մեր զգոնությունը ստուգել եւ Ադրբեջանը ցանկացած պարագայի, երբ որ ինքը զգա, որ կարող է այդ գործողություններով ունենալ հաջողություններ, կարող է դիմել լայնածավալ ռազմական գործողություններու։ Այդ դիվերսիոն գործողությունները նպատակ ունեն որոշակիորեն ստուգելու մեր պաշտպանական համակարգը, մեր հզորությունը, բարեբախտաբար ասենք, որ վերջին 1-2 տարվա ընթացքում բոլոր նման գործողությունները Ադրբեջանի կողմից ձախողվել են։ Արցախեն ժամանած բադվիրագության բոլոր անդամներն ալ իրենց խոսքերում մեջ շեշտեցին, թե Լեռնային Ղարաբաղի դնդեսական զարգացումը կհանդիսանա անօր կոյադեման հիմնական երաշխիքը։